Ողջույն, եթերում երկրի հյուրասրահնը, բայց ինչպես տեսնում եք, այսօր ես երկիր մեդիայի հյուրասրահում չեմ, այսօր ինքս հյուր եմ, գտնվում եմ ապագա հայկական նախաձեռնության տաղավարում, ինչու, որովհետև այս տարվա մարտին տեղի ունենալու առաջին համաժողովրդական քաղաքացիական համաժողովը համահայկական համաժողով է։ Այն լինելու թե ինչ է իրենից ներկայացնում, կփորձենք մենք միասին պարզել մեր հարցազրույցների ընթացքում, բայց մինչ դա նշեմ, որ այդ համաժողովի աշխատանքները նախապատրաստելու համար ձևավորվել է 3 փորձագիտական հանձնախումբ, և ես այս օրերին զրուցելու եմ այդ հանձնախմբերից յուրաքանչյուրի փորձագետների հետ։ Այսօր իմ զրուցակիցները բնակչության աճ հանձնախմբի փորձագետներ են՝ Մխիթար Գաբրելյանը ազգագրագետ և Հրանտ Միքայելյանը տնտեսագետ և քաղաքագետ։ Ողջույն պարոնայք, շնորհակալ եմ իմ հրավերն ընդունելու համար այս զրույցի հնարավորության համար։ Միջև անդրադառնալը բնակչության աճ թեմային, որ բավական այսպես ընդարձակ թեմա է, և կփորձենք առանձին բաղադրիչներով հասկանալ, նա խոսենք հանձնախմբի աշխատանքների մասին, որքանով են արդյունավետ և որքանով է այս հանձնախմբի գործունեությունը նպաստելու համաժողովի արդյունավետությանը և կարողանալու գտնել լուծումներ։ Պարոն Միքայելյան, սկսենք ձեզնից։ Բարև ձեզ, շնորհակալություն հավելելու համար։ Հանձնաժողովի արդյունավետության մասով ասեմ հետևյալը։ Ինձ շատ հետաքրեց այն մոտեցումը, որը եղել է, տարբեր մասնագիտությունների տերմարդիկ ստացվել է այնպես, որ ամեն մեկը կարող է իր հետաքրքիր ներդրում ունենալ, այսինքն ոչ միայն զուտ ժողովրդագրական տեսանկյունից դիտարկվեց խնդիրը, այլ ամեն թեման կարելի է այսպես դիտարկել և ավելի նեղ, դե այս պարագայում ավելի լայն դիտարկվեց և կարծում եմ դա նաև հարստություններ աշխատանքի տեսանկյունից։ Այսպիսով ես կարծում եմ, որ բազմաթիվ հետաքրքիր մտքերը հնչել են և կարծում եմ, որ կա պոտենցիալ, որպիսի դա արդեն ամփոփվի և ինչ-որ ծրագրային բնույթի կամ խորհրդատվությունների կարգի ինչ-որ ընդհանուր մոտեցում դառնա։ Համաժողովի նպատակների մասին դեռ կհասցնենք զրուցել։ Պարոն Գաբրելյան, դուք ինչպես եք գնահատում, արդյոք արդյունավետ է այս ձևաչափով աշխատանքը։ Երկու մակարդակով, հա, եկեք փորձենք նայել վերջնական արդյունավետության մասին դատողություններ անելը, դեռ վաղ է, որովհետև բոլոր նմանատիպ նախաձեռնություններում ամենակարևոր բաղադրիչներից մեկը, որ պայմանավորում է հաջողությունը կամ անհաջողությունը, այն է, թե որքանով է ի վերջո նախաձեռնության արդյունքում ի հայտ եկած մոտեցումը դառնում պետական քաղաքականության կամ պետական քաղաքականությունների գոնե թե բաղադրիչներից մեկը, որովհետև մեր երկրում ժողովրդագրական քաղաքականության կոնկրետ պատասխանատուն իշխանությունն է, և ըստ այդմ գուցե վերջնական արդյունավետության մասին դատողություններ անելը բավականին վաղ է։ Ինչ վերաբերում է ընթացիկ արդյունավետությանը, ապա պարոն Միքայելյանը նշեց, այստեղ ինքը առաջին հերթին արդյունավետ էր այն պարզ պատճառով, որ շատ քիչ անգամներ եմ, համենայն դեպս ես հիշում, երբ բազմամասնագիտական թիմը կարողանում էր մի քանի հանդիպում քննարկում անցկացնել կոնկրետ հիմնախնդիրների շուրջ, բազմամասնագիտական և նաև ինստիտուցիոնալ տեսանկյունից բազմադեմ, որտեղ և պետական կառավարման համակարգի ներկայացուցիչներ կային, և տարբեր մոտեցումներ ունեցող ներկայացուցիչներ կային, և այդ առումով այո, քննարկումները շատ արդյունավետ էին, և մոտեցումների համադրումն էր արդյունավետ, և ընթացիկ արդյունավետության ապահովմանը մեծապես նպաստում էր այն, որ ընթացքում կատարվում էր շատ պրոֆեսիոնալ մոդերացիա։ Շատ պրոֆեսիոնալ մոդերացիա, ինչի արդյունքում ըստ էության բոլոր այն գաղափարները, որ բարձրացվում են քննարկումների ընթացքում, շատ կոնկրետ ձևակերպում են ստանում, շատ որոշակի անում են և արդեն որպես բանաձևված տեքստեր, առաջարկություններ, խնդիրներ, դիտարկումներ վերադարձում էին հենց փորձագիտական խմբին։ Այդ առումով որպես առաջին քայլերից մեկը և որպես շատ կարևոր նախաձեռնություն ես կարծում եմ, որ ընթացիկ արդյունավետությունը այդ քննարկումների բավականին բարձր է։ Ինչպիսին
կլինեն կոնկրետ արդյունքները, այդ արդեն ցույց կտա ժամանակ։ Համ նաև համաժողը, քանի որ նշեցի, շատ բազմաշերտ թեմա է, մինչև անդրադառնալը շերտից յուրաքանչյուրին, արձանագրել խնդիրներ, լուծումներ, հասկանանք առհասարակ ինչ պատկեր ունենք, հա, մենք Հայաստանում բնակչության հատկապես ժողովրդագրական տեսանկյունից։ Արդյոք մեզ գոհացնում են մեր ունեցած ցուցանիշները, խնդրեմ պարոն Միքայելյան։ Բազմաթիվ քննարկումներ կային, թե ինչպիսի միտումներն են լինելու, նույնիսկ Հայաստանում վերջի երկու իշխանությունները տարբեր ուղենիշներ են ցույց տվել, որ 4 միլիոնը լինելու, 5 միլիոնը լինելու բնակչությունը, սակայն կարելի է արդեն կամ ՄԱԿ-ի կանխատեսումներին ծանոթանալ, մեկ էլ մի քանի շաբաթ առաջ ես էլ իմ հաշվարկները արեցի մինչև 2050 թիվ, որը ցույց տվեց, որ մինչև 2050 թիվ հավանաբար, եթե խոշոր այլ փոփոխություններ չլինեն, որոնք կարող են տեղի ունենալ աշխարհակական, չգիտեմ, ռազմական, բայց եթե դրանք տեղի չունենան, ապա 320 000 մարդով կպակասի Հայաստանի բնակչությունը մինչև 2050 թիվ, որը մի կողմից հնչում է, այսպես ասած, բացասական, մյուս կողմից ավելի քիչ է, քան թե կարելի էր ակնկալել բազմաթիվ միտումներից ելնելով։ Օրինակ, ակնկալվում էր, որ բնական աճը բացասական է դառնալու 2025 թվականից կամ 27 թվականից հետո, հիմա ոնց որ ավելի շուտ 2032 թվականից հետո է ակնկալվում, և նման որոշակի այդ միտումներ կան, բացի այդ կարելի ասել, որ մի կողմից կա բնակչության ծերացման գործընթաց, մյուս կողմից ամեն դեպքում կյանքի տևողության աճ է նկատվում միջնաժամկետ կտրվածքով, և դա արդեն կարելի ասել գողացնում է, այսինքն ծերացումը ինքնին խնդիր չի, եթե օրինակ երկարում է առողջ կյանքի տևողություն։ Այսպես ասած, որ ասեմ, միտումները այստիս գողացուցիչ են, ոչ, աշխատանքի ահրելի դաշտ կա, ցավոք սրտի ժողովրդագրական քաղաքականությունը առանձնապես ուշադրության կենտրոնում չի եղել, բայց ամեն դեպքում պոտենցիալը կա, տեղ կա աշխատելու, և հույս ունեմ, որ այդ աշխատանքը կկատարվի։ Պան Գաբրելյան, համամիտ եք այս կարծիքի հետ, և դուք ինչ կանխատեսումներ ունեք։ Դե մեսլեղ, որպես ազգագրագետի համար կարևորը հնչի, ասենք, այսպես մարդաբանական, մշակութաբանական համատեքստ։ Արդեն առնվազն 1.5-2 տասնամյակա, որ Հայաստանում ժողովրդագրական ճգնաժամը առնվազն որպես իրողություն արձանագրված է, և ըստ էության արձանագրումից հետո տարբեր փորձեր, ժողովրդագրական ճգնաժամի հաղթահարման, ռազմավարական ծրագրերի մշակման, տարբեր միջոցառումների արվել են, բայց այստեղ մարդաբանական կոնտեքստը բոլոր այդ միջոցառումների և հաղթահարման և իրավիճակի շտկման ի վերջո պիտի լինի հետևյալ, իսկ ինչի համար է դա արվում մեծ հաշվով, հա, ինչի ենք մենք այսօր այդքան շատ խոսում ժողովրդագրական ճգնաժամի մասին, մեկ, և երկրորդ, որն այն վիճակը, վերանալով միջազգային տարբեր չափումների, ձևակերպումների, ձևայլնից, որը մեր համար պիտի լինի բավարար ընդունելի կամ տանելի, և որտեղից են ի վերջո վերցվում այդ թվերը, հա, երկու թիվ նշեց պարոն Միքայելյան, 4 միլիոն, 5 միլիոն, իսկ ինչի ոչ 3 միլիոն, կամ ինչի ոչ 10 միլիոն կամ 20 միլիոն, հա, եթե խնդիրը վերաբերում է նրան, որ կոնկրետ վիճակը պիտի ապահովի Հայաստանի Հանրապետության որպես պետության, հա, և անվտանգային միջավայրը, և համաչափ զարգացումը, և նաև անհատի տեսանկյունից իրացման, կայացման, մրցունակության, հա, հնարավորությունները, ապա այդ դեպքում խնդիրները փոքրինչ այլ են, և այդ դեպքում ժողովրդագրական ճգնաժամի հաղթահարումը որպես ռազմավարություն և քաղաքականություն պիտի անհամեմատ ավելի լայն համատեքստ ունենա։ Այսինքն, այստեղ խնդիրը պիտի դրվի կյանքի որակի, մրցունակության, կրթության, առողջապահական ծառայությունների հասանելիության և մատչելիության խնդիրների համակողմանի լուծմանը,
Եվ դրանից հետո նոր աստիճանաբար մենք կարող ենք ունենալ թվերի ակնկալիքներ։ Այ պարոն Միքայելյանը նշեց, այս տարի մենք ունենք նու լավ պլյուս 48,000։ Այդ 48,000-ի մի մասին պահելու խնդիրը, այդ 48,000-ի մի մասին ինտեգրելու խնդիրը։ Շատերին չկարողացանք նաև պահել, որովհետև ցուցանիշներ ունենք, որ մեծ մասը եկել և գնացել են, չեն մնացել։ Գիտեք, այդտեղ մեր ցանկությունը չի պայմանավորում, այդ 48,000-ի մի առելի մասը եկելա գնալու համար։ Հայաստանի Հանրապետությունը իրենց համար ժամանակավոր հանգրվան է։ Եվ քանի դեռ Հայաստանի Հանրապետությունը 91 թվականից սկսած չի ձևակերպել տեսլականը պետության, հասարակության, քաղաքացու, հա, այդ թվերը մեզ ոչինչ չեն տալու։ Այդ թվերը ոչինչ չեն տալու։ Մենք առաջին հերթին պիտի դա ձևակերպենք, որտեղ, ինչպես, որ կլաստերում, ինչպիսի բնակություն, ինչպիսի անվտանգային միջավայր, ինչպիսի մրցունակություն ենք մենք ուզում ապահովել և ինչպես ենք դա կարողանալու ապահովել։ Մեծ հաշվով այլ լայն առումով դիտարկումը միայն ժողովրդագրական իրավիճակի բարելավման, ժողովրդագրական իրավիճակի փոփոխությունների, որտեղ էստեղ էլ կա վտանգ։ Մենք քննարկել ենք հանձնախմբում նաև այդ տարբերակը, երբ պետությունը ինքը ժողովրդագրական իրավիճակի բարելավման ու ուղղված ծախսեր կարող է անել, ապահովելով երրորդ և հաջորդ երեխայի ծնունդը մի որոշակի ժամանակահատվածի համար, բայց եթե չկա դրան ուղեկցող անվտանգային միջավայրը, իրացման հնարավորությունը, առողջապահական, կրթական և այլ ծառայությունների մատչելիությունը, լայն առումով Հայաստանի Հանրապետությունում ապրելու ցանկություն ապահովող միջավայրը, ապա միևնույն է, այդ երրորդ և չորրորդը գնալու է։ Այս տարի նոր առողջապահության նախարարությունը, հա, նոր նախաձեռնությամբ իհարկե դա նոր չէր, բայց ըստ էության ընդլայնեց իր շրջանակը, այդ նրանք, ովքեր խնդիր ունեն, հա, ծննդաբերելու հետ կապված, պետք է կարողանան օգտվել պետական պատվերով, պետք է կարողանան արհեստական բեղնավորման այդ ծրագրերից օգտվել։ Սա որքանով կարող է նպաստել, խնդրեմ պարոն Միքայելյան, նաև կլսենք պարոն Գաբրիելյանի կարծիքը։ Մենք արդեն նվազագույն երկու տասնյակ տարեկան ունենք անպետղության խնդիր, որը արդեն բավականին մեծ քշիր է կազմում։ Առաջին երեխայի համար դեռ հին ուսումնասիրություններով 4% է, իսկ երկրորդի համար, եթե չեմ սխալվում, 20% է, որը արդեն բարձր է։ Եվ եթե դա թույլ է տալու գոնե մասնակիորեն այս խնդիրը շրջանցել և թույլ տալ ծնողներին, որպեսզի նրանք ունենան երեխային, պարագայում, երբ որ նրանք կարողություն ունեն, ցանկություն ունեն, բայց ինչ-որ առողջական վիճակը չի թողնում, ապա իհարկե սա լավ է և ժողովրդագրական տեսանկյունից, և սոցիալական տեսանկյունից, և առհասարակ հասարակության առողջության տեսանկյունից, որովհետև իհարկե, երբ որ մարդը զրկված է հնարավորությունից երեխա ունենալու, դա շատ մեծ խնդիր է առնվազն այդ ընտանիքի համար։ Եվ այսպիսով կարծում եմ, որ սա շատ դրական է, թե ինչ աստիճանով դա նպաստելու է լայն առումով ժողովրդագրական խնդրի լուծման, դեռ չեմ կարող պատկերացնել, ստեղ և ծախսերն են կարևոր, և որակն այս ծառայության կարևոր, և դա կկարողանանք երևի ամփոփել մի քանի տարի հետո։ Պարոն Գաբրիելյան, այս դեպքում ըստ էության թե ձեր, թե պարոն Միքայելյանի բարձրացած այդ խնդիրը ռիսկերի, երբ մարդը վախեր ունի, հա, երեխա ունենալու, որովհետև չգիտի իր երեխան համապատասխան կրթություն կստանա կամ արդյոք անվտանգ երկրում կապրի, թե ոչ, այս դեպքում ըստ էության այս ծրագրից կարող են օգտվել հենց այն մարդիկ, որոնք այդ վախերը հաղթահարել են, որովհետև նրանք ցանկանում են երեխա ունենալ և դիմում են այդ ծրագրին։ Այս դեպքում որքանով կարող է սա նպաստել մեր ժողովրդական պարտքին։ Գիտեք, ես ընդհանրապես դեմ եմ բոլոր տիպի նախաձեռնությունները բերել ժողովրդագրական ճգնաժամի հաղթահարմանը հանգեցնելու։ Նպատակը դա է նշվում նախագծերի։ Ես համաձայն եմ, բայց դա պետք չի նշել որպես նպատակ, որտեվ դա որոշակիորեն սահմանափակում է ճգնաժամի հաղթահարման հնարավորությունները։ Մենք խոսեցինք այն մասին, որ դա համալիր է, համալիր։ Եվ քանի դեռ չկա ձևակերպված այդ համալիրը, շենքը քանի դեռ մենք չունենք ամբողջական, ասել, որ այս մի խնդիրը լուծելով, գուցե մենք կունենանք մասնակի մեղմում, ես սկսում եմ պարոն Միքայելյանի ձևակերպում, այո, մենք կարող ենք ունենալ ժողովրդագրական իրավիճակի մասնակի բարելավում, բայց ի վերջո, որ նա
Հայաստանի Հանրապետության որպես պետության խնդիրը։ Շտկել ժողովրդագրական իրավիճակը, դա մի բան է։ Հաղթահարել ժողովրդագրական ճգնաժամը, դա երկրորդ խնդիրն է։ Ապահովել Հայաստանի Հանրապետության զարգացման X մագիստրալ ժողովրդագրական ճգնաժամի հաղթահարման արդյունքում, դա երրորդ խնդիրն է։ Եվ պետությունը ամենևին պետք չի այդ նախաձեռնությունը ներկայացնի որպես լավություն բնակչանը։ Հայաստանի Հանրապետությունը սահմանադրորեն ամրագրված իրավական, սոցիալական և ժողովրդավարական պետություն է։ Եվ Հայաստանի Հանրապետությունը այո պարտավոր է ապահովել Հայաստանի Հանրապետության քաղաքացիների առողջապահական, վերարտադրողական պահանջմունքների եւ լավ է որ դա արվում է, բայց ամեն ինչը պետք չի բերել կապել ժողովրդագրական իրավիճակի բարելավման հետ, առավել եւս որ մենք դեռ չունենք գնահատականներ, առավել եւս որ մենք չենք տեսնում միտումները, առավել եւս որ մենք դեռ չենք տեսնում իրագործման մեխանիզմները, տարածական բաշխումը։ Ի վերջո Հայաստանի Հանրապետությունում այսօր կան տարածական անհամաչափ զարգացման լրջագույն խնդիրներ։ Որտեղ է դա լինելու, ինչպես է ապահովվելու, ինչպես է ենթադրենք այս ձմռան ամիսներին Ամասիայի, Աշոտսկի, Սյունիքի կամ որևէ սահմանամերձ համայնքի բնակիչը գալու հասնելու Երևան, ինչպես են ապահովելու բոլոր այդ խնդիրները։ Այո, այս ամենը լավ է, բայց նորից եմ կրկնում, պետք չի, հա, պարզունակացնել տվյալ դեպքում ոչ ժողովրդագրական ճգնաժամը, որտեղ եթե ինքը այդքան պարզունակ մի բան լիներ, մի համալիր լիներ, ինքը շատ հեշտ հաղթահարված կլիներ։ Ի վերջո եկեք չմոռանանք, որ բոլոր հզորագույն տնտեսական, ֆինանսական, ինստիտուցիոնալ, հա, հնարավորություն ունեցող պետությունները բախվել են այս հիմնախնդրին, ահռելի միջոցներ են ներդրվել, ահռելի ծախսեր են արվել, բարձրագույն կրթական, առողջապահական եւ այլ համակարգեր ունեցող պետությունները տասնյակ միջոցառումներ են իրականացնել, եւ շատ-շատ պետություններում մինչ օրս այդ իրավիճակը հաղթահարված չի։ Այսինքն իրականում մենք գործ ունենք չափազանց բարդ մի համակարգի հետ, եւ այստեղ մենակ երեխա ունենալու ցանկությունը չի։ Այդ քննարկումների ժամանակ մենք անթակ խոսում ենք, այստեղ արժեքային մոտեցումն էլ է կարևոր։ Երեխա ունենալ որպես մի բաժակ ջուր բերող, երեխա ունենալ որպես աշխարհի քաղաքացի, որը կլինի մրցունակ, որը կլինի կայացած, որը կունենա հնարավորություն, այստեղ տարբեր մոդելներ, տարբեր մեխանիզմներ կան, եւ գոնե փորձագիտական մակարդակում, հա, փորձագիտական հանրության մակարդակում այդ բոլոր նյուանսները մենք պիտի հաշվի առնենք, որպեսզի կարողանանք ազդեցությունները գոնե նախնական գնահատման ենթարկել։ Այլ բաղադրիչների անդրադառնանք, մի փոքր ավելի ընդարձակ հարց եմ տալու։ Մենք պարբերաբար մեր հայրենակիցներին, որոնք սփյուռքում են, որոնք արտագաղթել են, կոչ են կանում եւ պետական մակարդակում այդ կոչը կա. Եկեք վերադարձեք ձեր հայրենիք, զարգացրեք ձեր հայրենիքը։ Մենք ինչ Հայաստան պետք է ստեղծենք, ինչ Հայաստան պետք է նրանց առաջարկենք, որ նրանք վերադառնան։ Եվ երկրորդը, մենք ունենք ներգաղթածներ տարբեր ժամանակների, ինչ ենք մենք անում, կան արդյոք ծրագրեր, որ նրանք մնան այստեղ, որպեսզի նրանց ինտեգրումը տեղի ունենա, նրանք ունենան աշխատանք, նրանք ունենան կրթություն։ Պան Միքայելյան, կա մի քանի երկիր, որոնք ունեն հայրենադարձության լայն ալիքների կազմակերպման փորձ, և Հայաստանը դրանց իհարկե չենք կարող դասել։ Պատճառները հետևյալն են։ Նախ մենք ունեցել ենք մի քանի ալիք, երբ որ մարդիկ եկել են, մենք կարող ենք հիշել օրինակ Ադրբեջանի հայերին, որոնք եկել են 88-ից սկսած մինչև 91 թիվ և նրանցից մեծ մասը արտագաղթել է, մենք կարող ենք հիշել արդեն շատ ավելի փոքր ալիքներ, որոնք եկել են Լիբանանից, Իրաքից և Սիրիայից 2000-ականներին հիմնականում կամ 2010-ականների սկզբին, երբ որ այդ երկրներում բախումներ են եղել, պատերազմներ են եղել կամ քաղաքացիական պատերազմներ են եղել, և այդ ալիքները, չնայած շատ ավելի համեստ քանակային տեսանկյունից, ամեն դեպքում նրանց մեծ մասը էլի Հայաստանում չմնացին, այսպիսով այս փորձը նախ պետք է ուսումնասիրվի։
Երկրորդը իհարկե պետք է ուսումնասիրվի հաջող փորձը այն երկրների, որտեղ որ եղել է։ Մյուս կողմից պետք է գիտակցել եւս մի բան, որ Սփյուռքում հիմա մանավանդ հիմիկվա տեղեկատվական պայմաններում ասիմիլյացիայի գործընթացները ահրելի տեմպերով են գնում։ Սա ինչ է նշանակում, որ գուցե 20 տարուց պայմանական Հայաստանը պատրաստ լինի արդեն մարդկանց ներգաղթը կազմակերպելուն, բայց արդեն ներգաղթող չլինի։ Այսպիսով պետք է մտածել նախ այդ ինքնությունը համայնքներում կոնսերվացնելու, պահելու ծրագրերը, այսինքն ոնց, օրինակ, հայկական կրթությունը այդտեղ ապահովել, հայկականությունը պահել, հայկականությունը լայն իմաստով մշակութային, կրոնական կամ չգիտեմ ինքնության տեսանկյունից քաղաքական ապահովել։ Սա շատ լուրջ աշխատանք է, որովհետև Հայաստանը միայն գոյատևման ռեժիմում է ապրել միշտ եւ չի մտածել, թե ինչպես կառավարել նախ բազմազանությունը, ինչպես կառավարել բարդհասարակությունը, ինչպես կառավարել մարդկային հոսքերը, եւ դրան իհարկե նպաստել է այն, որ Հայաստանում հիմնականում բազմազգություն չկա, եւ դա հեշտացրել է այդ կառավարումը, բայց նույնիսկ ատրոֆիա է ենթարկել սոցիալական կառավարման պրակտիկաները։ Այսպիսով կարծում եմ, որ սա բարդ խնդիր է, առաջին հերթին պետք է այս փուլում մտածել, թե ինչպես պահել ինքնությունը մինչև այն ժամանակ, երբ մենք կկարողանանք իսկապես դրանով զբաղվել, որովհետև այս պահիդրությամբ մի քիչ կարծում եմ դեռ վաղ է խոսել լուրջ հայրենադարձության ալիքների մասին։ Պարոն Գաբրելյան, ունենք պետական որոշակի քաղաքականություն Սփյուռքի հետ աշխատելու, ներգաղթ կազմակերպելու, նրանց այստեղ պահելու։ Տեսեք, պետական քաղաքականություն եղել է միշտ։ Այստեղ խնդիրը շատ ավելի խորքային է։ Ինչպես է ձևակերպած եղել այդ պետական քաղաքականությունը։ Մեծ հաշվով որևէ մեկը Սփյուռքից ավելի լավ չգիտի, թե ինչ է ուզում ինքը Սփյուռքահայը։ Մենք ենք մեր սարերը ֆիլմում, մի հրաշալի տեսարան կա, երբ ոչխարի հոտը քշում են դեպի Սպանդանոց, եւ այնտեղ երկխոսություն կա, հա, կարծեմ Խորեն Աբրահամյանն ասում է, ոչ թե ես պիտի գնամ պետության դուռը, այլ պետությունը պիտի գա իմ դուռը։ Հիմա նույնիսկ ամենատարական հասկացությունների մակարդակում պետական քաղաքականության առնվազն բացերը երևում են։ Պիտի հիշեք, շրջանառության մեջ դրվեց մեկ ազգ, մեկ մշակույթ, հա, բանաձևը, բայց դրա նախնական տարբերակը մեկ ազգ, մեկ մշակույթ, մեկ կրոնն էր։ Եվ մեծ ջանքերի, շնորհիվ, չգիտեմ, բացատրական աշխատանքի գոնե կրոնը հանվեց։ Հիմա մեկ ազգ, մեկ մշակույթ, բանաձևը ինքը, որ դրվել է շրջանառության մեջ, ցույց է տալիս, որ մենք ունենք պետական մոտեցումների մակարդակում Սփյուռքի թերի առնվազն սխալ, առնվազն ոչ ամբողջական ընկալում։ Մենք չունենք քարտեզագրված պահանջմունքը Սփյուռքի։ Մենք չունենք քարտեզագրված ներուժը Սփյուռքի։ Մենք ընդհանրապես չունենք Սփյուռքի քարտեզագրված պատկեր։ Այսօր նույնիսկ ճշգրիտ տվյալներ այն մասին, թե աշխարի որ երկրում ինչքան հայ է բնակվում, մենք չունենք։ Դա արդեն իսկ խնդիր է, ես չեմ խոսում սոցիալ-ժողովրդագրական պատկերի, սեռատարիկային պատկերի, լեզվի իմացության, ուծացման գործընթացների եւ այլնի մասին։ Եվ հետեւաբար, եթե մենք այդ չունենք, մենք չենք կարող այստեղ Երևանում Երևանից քայացք նետելով ձևակերպել։ Եվ այստեղից էլ բխում են մյուս վտանգները, մենք անընդհատ շրջանառության մեջ ենք դնում, ներգաղթ։ Եկեք պատկերացնենք մի հրաշքով Ֆրանսիայից 100,000 հայ վերադառնում է Հայաստան։ Ժողովրդագրական տեսանկյունից հրաշալի է, ամեն ինչ հրաշալի է, լոբինգի տեսանկյունից, քաղաքական ազդեցության տեսանկյունից, Հայաստան պետության շահը ներկայացնելու տեսանկյունից, արդյոք դա պետք Հայաստանի Հանրապետությանը, թե չէ։ Արդյոք Հայաստանի Հանրապետությանը, որը շրջապատված է կամ շրջափակված է շատ դեպքերում իսլամական աշխարի երկրներով, պետք է Սիրիայում, Լիբանանում,
նույն հարևան Թուրքիայում ունենալ ուժեղ սփյուռք, որը կարող է լինել գործոն եւ եղել է գործոն Հայաստան պետության շահը առաջ տանելու եւ ներկայացնելու, թե պետքա դատարկվել եւ դուրս մղվել տարածաշրջանում։ Մենք ունենք պատասխանը այն հարցի, թե այսօր Հայաստանի Հանրապետության կարևորագույն երկու հարևան պետություններում, Վրաստանում եւ Ռուսաստանի Դաշնությունում, ինչ սփյուռք կա մեզ պետք, որքանով ինքը պիտի մրցունակ լինի, որքանով ինքը պիտի վրացերեն կամ ռուսերեն իմանա։ Քանի դեռ մենք Երևանում նստած բանաձևում ենք, սփյուռքը ինքը որպես սփռված արդյունավետ կառավարվել կարող է միայն սփյուռք հիմքում դրվող մոտեցման դեպքում, քանի դեռ մասնակցային չի պրոցեսը, մասնակցային չի, ներառական չի, Երևանից հեշտ է բանաձևելը։ Շնորհակալ եմ, պարոն Միքայելյան, խնդրում եմ, դուք շատ կարճ, ինչ ակնկալիք ունեք այս համաժողովից։ Կոնկրետ այս պայդրությամբ ես հստակ ակնկալիքներ չունեմ, կարող եմ միայն ասել, որ Հայաստանը վերջի 3 տասնամյակում մի քանի անգամ նման միջոցառումները պետական մակարդակով փորձել է անցկացնել եւ կարծում եմ հիմնականում փորձը եղել է անհաջող։ Ես հույս ունեմ, որ այս անգամ փորձը լինելու է հաջող։ Ինչ է նշանակում հաջող փորձ։ Նախ այս հանդիպումից հետո մարդիկ պետք է մի քիչ այն մասնակիցները կամ, չգիտեմ, դիտորդները կամ ցանկացած ներգրաված մարդ պետք է թեթևացված սրտով գնանալ, ոչ թե ծանրացած, ինչպես որ հիմնականում տեղի ունենում, չխորանամ, ինչ է սա նշանակում։ Երկրորդը, պետք է մարդկային կապիտալը այդ հանդիպումների ընթացքում աճել, ոչ թե նվազի, այսինքն ոչ թե կոնֆլիկտներ ստեղծվեն, այլ ինչ-որ խնդիրները լուծեն կամ գոնե քնարկվեն ու կոնստրուկտիվ առումով քնարկվեն։ Եվ երրորդը, պետք է անհետևանք չանցնի, ամեն դեպքում դա գոնե ինչ-որ տեղ հանրային դիսկուրսի առարկա դառնա, այլ չեմ ասում, ինչ որտեղ գոնե պետական քաղաքականության մաս դառնան այդ քննարկվող խնդիրները, եւ այսպիսով ես հույս ունեմ, որ այս առումով մարդիկ զգալու են, որ ծանոթությունների միջոցով, քննարկումների միջոցով եւ հետևանքների տեսանկյունից արդեն ինչ որ արդյունավետություն կա այս միջոցառման։ Պարոն Գաբրելյան, եթե փորձենք ամփոփել համաժողովի հետ կապված ձեր ակնկալիքները ու հատկապես ձեր հանձնախմբի տեսանկյունից, հա, բնակչության աճի, այն արդյոք կարող է տալ խնդիրների լուծումներ։ Մեծ հաշվով պարոն Միքայելյանի ձևակերպած խնդիր եւ այն խնդիրները, որ քննարկվել են համախմբում, քաղաքակրթական խնդիրներ են։ Քաղաքակրթական։ Ինչի՞ է խնդիրը քաղաքակրթական։ Այս ձևակերպումները ընդամենը արձանագրում են մի բան, որ ցավալիորեն հասարակական եւ մշակութային ինքնաճանաչողության մակարդակը Հայաստանի Հանրապետությունում վերջին 3 տասնամյակում իջեցվել է մինչև կրիտիկական վտանգավորության աստիճանի։ Սոցիալական վախերը, սոցիալական ֆոբիաները, փակվելու, խխունջ դառնալու այդ անընդհատ հայտարարությունները ցույց են տալիս մեկ բան, որ ցավոք սրտի հասարակությունը եւ մշակույթը նորից են կրկնում ֆոբիաների մակարդակում հասել են կրիտիկական վտանգավորության աստիճանի։ Ուժեղ հայկական մշակույթը, վերցրեք նայեք Հայաստանի պատմության ցանկացած էպիզոդ, երբեք պատնեշներ չի դրել։ Ուժեղ հայկական մշակույթը եւ ուժեղ հայկական պետականությունը միշտ դրել են ֆիլտրեր։ Ֆիլտրեր իրավական, սոցիալական, տնտեսական, քաղաքական, քաղաքակրթական, որոնց միջով անցնելը պարտադիր է եղել եւ որոնց միջոցով անցնելու պարագային շատ նորմալ ինտեգրվել են։ Ի վերջո մենք ունենք տոլերանտության, ունենք համակեցության, ունենք ներդաշնակ ապրելու շատ հետաքրքիր մեխանիզմներ, այսինքն մենք այստեղ պիտի մտածենք ֆիլտրերի մասին, բայց այդ ֆիլտրերը իրենք կարող են արդյունավետ լինել միայն մեկ դեպքում, երբ մենք
Որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի անցնում ենք այդ ֆիլտրերի միջոցով, մշակութային ինքնաճանաչողության պրոցեսի միջոցով եւ մեծ հաշվով համաժողովը, որը պիտի ձևավորվի, հա? Ամենակարևոր խնդիրներից մեկը հենց այս խնդիրն է փորձելու լուծել։ Հասկանալ թե որոնք են ֆիլտրերը, են ուղենիշները, են ընդունելի ուղենիշները, որոնք սկզբնական փուլում գոնե թե երկխոսության հարթակ կարող են դառնալ Հայաստանի Հանրապետության, Արցախի Հանրապետության եւ Սյուրքի տարբեր համայնքների միջև։ Ի վերջո մենք տեսնում ենք, չէ՞, ես ամփոփում եմ արդեն, հենց կտրվում է Հայաստանի Հանրապետություն եւ Արցախի Հանրապետություն երկխոսությունը, անմիջապես մենք կանգնում ենք անվտանգային խնդրի առաջ։ Երբ երկխոսությունը դառնում է մոնոլոգ, կամ Հայաստանի Հանրապետությունից կամ Արցախի Հանրապետությունից, մենք կանգնում ենք անվտանգային խնդիրների առաջ։ Երկխոսությունը եւ այդ ֆիլտրերի, այլ ոչ թե պատնեշների որոնումն է, հա, որ պիտի տանի հանրային առողջացման։ Եվ ֆորումը ինքը այդ հանրային առողջացման ճանապարհի առաջին քայլերից մեկը, ես ենթադրում եմ, որ կարող է դառնալ։ Շնորհակալ եմ ձեզ զրույցի համար։ Ես հիշեցնեմ, որ զրուցում էի ապագա հայկական նախաձեռնության կազմակերպած առաջին համահայկական քաղաքացիական համաժողովի փորձագետների հետ։ Նշեմ, որ համաժողովը տեղի ունենալու այս տարվա մարտի 10-ից 12-ը, եւ իդեպ այդ համաժողովին կարող են մասնակցել մեր քաղաքացիները, այսինքն ձեզնից յուրաքանչյուրը կարող է նաեւ առաջարկել այս բարձրաձայնված եւ նաեւ հետագան բարձրաձայնվելիք խնդիրների վերաբերյալ իրենց լուծումները։ Մենք այս ձևաչափով կշարունակենք մեր հանդիպումները։ Շնորհակալ եմ, որ հետևեցիք մեզ. Thank you.